ներկայությամբ հաստեցիք, որ բոլորս իրար հետ շատ լավ ուրախանալ գիտենք, պետք է հաստեք նաև, որ բոլորս իրար հետ նաև շատ լավ աղոթել գիտենք, որովհետև տոնը, որ տոնում ենք, ունի հոգևոր խորուրդ, չմոռանանք տոնի հոգևոր խորուրդը և ուրախությամբ դիմավորենք բարի կենթանը։ Բարի կենթան բառը արդեն իսկ խոսում է տոնի մասին, մաղթելով բարի կենթանություն, կենթանության շունչ տալով մեզանից յուրաքանչյուրիս։ Տիրոջ ներկայությունը բարի կենթանությունն էին վայելում երանական դրախտում, երանական պարտեզում։ Նրանք ուրախ էին, ինչպես ձեզանից յուրաքանչյուրը այսօր այս պահին, և նրանց ուրախությունը շատ ավելի շատ էր, որովհետև նրանք Աստծո ներկայությունն էին վայելում։ Ես մաղթում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը գիտակցի Աստծո ներկայության ուրախությունը իր կյանքից ներս, և շատ կարևոր է, որ մեզանից յուրաքանչյուրս ընկալի նաև, որ տոնը, որ նախորդում է մեծ պահքին, մեզանից յուրաքանչյուրիս պահքի երկարուձիկ ոսկե շապատներով պատրաստում է այդ հոգևոր ուրախությանը, որից ընկել է մարդկային բնությունը։ Հոգևոր առումով լիացած, զորացած, հավատքի մեջ ավելի ամրացած, գնաք և կարողանաք փաստեք և վկայեք ձեր քրիստոնյա լինելը։ Մենք իմացել ենք բարեկենթան տոնի մասին շատ քիչ բան տեղեկություն իմանալով, ու եկել ենք ու շատ ուրախ ենք, որովհետև այսօր մեր կյանքում ես համոզված եմ շատ բան փոխվեց։ Նախ մենք հասկացանք ինչա իրական ազգային տոնը, ինչա նշանակում գյուղովի, համայնքով և ազգով ուրախանալ, որովհետև կարծրատիպ կա, թե մենք շատ տխուր, շատ լացկան ազգ ենք, բայց իրականում բարեկենթանը ամենաուրախ, ամենապայծառ տոներից մեկն է եղել, ու կարելի ասել ամենան։ Կուզիներ տանսալ իս ասում, չամպաչում է թուրները պակ, ախ ինչ ասիմ էր շներին, մեր հողթողին լեծանտակ, ազիմների ապաստարան, մեր շուխորոտ իմ լերներ, Արզիների ապաստարան, մեջ ու խորոդ իմ լերներ, դուն է գյաղել մեր օրորան, մեջ ու սիրուն իմ լերներ, են ինչ հավերդի բամըզի, չի լավանում բուժվելուց։ Գյուղի հետ կապված ասեմ, որ գյուղի բնակիչները բոլորը գաղթականներ են, գաղթել են տարբեր գավառներից, եկել են Մուշից, Ալաշկերտից, Վաննից, Կարսից, և այստեղ այնպես է, որ բոլորը մի ճակատագիր ունեն, ինչպես ասում են, ջրի բերանն ընկած, եկել հասել են այստեղ թեղենիք, ինչու են այստեղ հիմնել գյուղը, որովհետև այնտեղ, որտեղ ջուր են տեսել, հնարավորություն են տեսել կյանքը կազմակերպելու, սկսել են այդ աղբյուրների մոտ տներ կառուցել, ու մեկը մյուսի հետևից գալով այսպես հիմնել են մեր գյուղը։ Մի ընդհանուր բան կա, որ բոլորը գաղթականներ են, նույն ճակատագիրն են ունեցել արմատները, ընդհանուր բան կա, բոլորը հյուրասեր են, բոլորը ջերմ են, շատ լավ մարդիկ են։
հալալե ջալալե ես ինչ բարի տարի ա եկել գյովեր մե հա գյովեր ձե հաջորդը այդին պիտի ուտի գայլը սա տոմարային երգ է ըստ ազգագրագետների ամեն ամիսը մեկը մյուսին ուտում է եւ այսպես մեկը մյուսին հաղթելով տարին բոլորում է հիմա հասել ենք փետրվար գելը Գացը հետ տեսեկով ակերելեցը Գացին տեսան գելն ակերելեցը Գելն ու էցը էցն ու արտը հալալե ջալալե Ես ինչ բարի տարի ա եկել գյովեր մե հա գյովեր ձե ու